համարձակ որոշումներ կայացնում։ Չէ, մի վայրկյան պատասխանեք, մի հատ բացվեք ժողովուրդ բոլորը։ Շրջանում բավականին համարձակ որոշումներ եք կայացնում, դրանցից մեկը Սամվել Կարապետյանի խափանման միջոցը փոխելու որոշումն էր։ Դրանից հետո ի՞նչ կատարվեց ձեզ հետ։ Տեղեկություններ կա, որ խուզարկություններ են կատարվում, կան կատարվել կարգապահական վարույթներ եւ այլն։ Ոչ մի բան, ժողովուրդ ջան։ Չկա, չկա, ոչ մի բան չկա։ Հաշտեց ձեր որոշման հետ։ Պարոն Պետրոսյան, իսկ ձեր եւ ձեր ընկերների, գործընկերների հարաբերությունները արդյոք լարվել են, նման տեղեկություններ։ Չկա, ժողովուրդ ջան, նման բան չկա, լարվածություն չկա, ես ինքս առողջ գործընկերային փոխհարաբերությունները բոլորի հետ պահում եմ։ Պարոն Պետրոսյան, դուք համարվում եք նախկին ԿՊ-ցուցակում պատգամավոր եք եղել, հետո դատական համակարգում ձեր կարիերան հաջողվեց եւ գործող դատավոր եք հիմա։ Նշում են միջազգային կառույցները, որ դատական համակարգը բացառապես քաղաքականացված է եւ քաղաքական հրահանգով է որոշումներ կայացնում։ Ինձ հետաքրքիր է պարոն Պետրոսյանի գնահատականը միջազգային կառույցների այս գնահատակին, որպես Ծանոթ չեմ գնահատականին, ես ինքս որևէ նման հրահանգ չեմ ստացել, որևէ զանգ դատական ակտ կայացնելով պայմանավորված չեմ ստացել։ Ահա գիտեմ, որ դուք իրենց եք, դրա համար չեն զանգում, այլ դուք ցուցակում Քնար ջան, նախորդ անգամ էլ դուք նույնական հարց տվեցիք, որևէ իմ կայացրած դատական ակտ կարող եք մատնանշել, որ կասկած է հարուցում։ Որպես նախկին ԿՊԱ-ական, բայց միշտ էլ կասկածներ լինում են, որովհետև ձեր եւ իշխանության հարաբերությունները միշտ էլ նորմալ է եղել եւ դեռ շարունակում են ձեզ ԿՊԱ-ական այսպես շրջանակների հետ ասոցիացնել։ Դա նորմալ է, այսինքն դուք արդյոք լրիվ ձերբազատված եք իշխանության ազդեցությունից, Նիկոլ Փաշինյան։ Ժողովուրդ ջան, որևէ ազդեցություն չկա, ես չգիտեմ ինչի մասին եք խոսում։ Իսկ ձեր կողմից նշված հանգամանքի հետ կապված ես դատական նիստերից մեկով, գործերից մեկով առավել մանրամասը պարզաբանում տվել եմ, ինձ բացարկ էր ներկայացվել, ավելացնելու բան չունեմ։ Ինչ հանգամանքներում է դարձել դպրոցի տնօրեն։ Ասում են, որ կրկին ձեր կապերն են։ Հիմա որ իր ամուսինը դատավոր է, ինքը իրավունք չունի պաշտոն նշանակվելու, ստանալու։ Իր հաստիքի փոփոխություն է տեղի ունեցել, որևէ, ի դեպ, հարցազրույցի է մասնակցել, երկար տարիներ ինքը դպրոցում է աշխատել։ Ձեր հանգամանքը չի աշխատել եք երբևիցե, օրինակ, այդ ԿՊ ցուցակում եք հայտնվել, որ սա միշտ ձեզ ուղեկցելու է, միշտ ձեզ կապելու են ձեր կարիերան։ Ինչի համար փոշման եմ։ Փոշման եք, որ հայտնվել եք ԿՊ-ի ցուցակում։ Չեմ հայտնվել, ժողովուրդ ջան, առաջարկ է եղել, ես տվել եմ իմ համաձայնությունը օրենսդիր մարմնում քաղաքական պաշտոն զբաղեցնելու հայտ ներկայացնելու։ Ես չեմ զբաղեցրել այդ պաշտոնը, որևէ քաղաքական պաշտոն չեմ կարող ձեր հարցին պատասխանել, չգիտեմ դուք ինչ նկատի ունեք էլի այդ հարցով, ինչ հայացք, որ հայացքները, որ ասեք, ինչ, որ հայացքները կոնկրետ, չեմ կարող պատասխանել այդ հարցին, ես ունեմ որպես դատավոր, ես ունեմ որպես դատավոր Պարոն Պետրոսյան, զսպվածություն շատ հարցերի Պարոն պատասխանելու։ Պետրոսյան, դուք նշեցիք, որ ձեր կայացրած որևէ դատական ակտ որևէ մեկի կողմից, երեխեք, որ դուք գնում եք, չի նշանակում մենք ենք գնում, որևէ մեկի կողմից ուղղորդված չի եղել։ Մենք կարող ենք իմանալ կամ ծանոթանալ Սամվել Կարապետյանին տնային կալանքի ուղարկելու ձեր որոշման հիմքը ի՞նչն է հանդիսացել, քանի որ ձեզ նաև քննադատում Ժողովուրդ ջան, իմ կողմից կայացված որևէ դատական ակտ լրացուցիչ մեկնաբանման չեմ Չէ, ուզում եմ հիմքը, մեկնաբանում որովհետև չեմ ձեր տալիս։ գործընկերները այլ բան էին որոշել, հիմա այսպես ասած, ինչու ենք մենք նաև հարցում ձեր հարաբերությունները ձեր գործընկերների հետ ինչպիսին Ժողովուրդ ջան, յուրաքանչյուր դատավոր ինքը ինքնուրույն է որոշում կայացնում, հիմա կարող է ինձանից հետո ես այլ որոշում կայացնեի, ինձանից հետո այլ դատավոր այլ որոշում կայացներ։ Մենք որևէ կաշկանդվածություն չունենք մեկս մյուսից կայացրած որոշմամբ, այլ Դուք էլ հասկացաք, որ այլ միջնորդություն եմ ես քննարկել, Ժողովուրդ ջան, ես այլ որոշում եմ քննարկել, Հասկացանք, բայց դա այլ կապված է։ Հասկացաք, որ օրինակ այդ վճիռը աբսուրդային է եւ այսպես Ժողովուրդ ջան, իմ կայացրած որևէ դատական ակտ ես լրացուցիչ մեկնաբանման չեմ Մենք ենթարկում։ լրացուցիչ մեկնաբանություն չենք խնդրում, պարոն Պետրոսյան, մենք ուզում ենք իմանալ հանգամանքները։ Ժողովուրդ, ես դուք ծանոթ եք, չէ՞, ես ինչ միջնորդություն եմ քննարկել։ Այո, մասամբ այո։ Ես այլ լրիվ այլ միջնորդություն եմ քննարկել։ Ես կալանքի երկարացում չեմ քննարկել։ Ես այլ միջնորդություն եմ քննարկել եւ համապատասխան հետևության եմ հանգել, լրացուցիչ չեմ ցանկանում մեկնաբանել։ Դատական ակտը կա, առկա է, եթե հնարավորություն կա ձեզ հասանելի դարձնելու, կարող եք վերցնել, կարդալ, ծանոթանալ, թույլ տվեք գնալ, հա։ Շնորհակալություն։